Խնդրում նախ Հայաստանյան դսարանի համար ներկայացնել ձեր քաղաքի կառավարման առանձնահատկությունը, որն է ձեր որպես խորհրդի անդամ դերակատարումը քաղաքի կյանքում։ Գլենդերը շատ տարբեր է Երևանից եւ կառույցը ինչպես կա Հայաստանում։ Նախ եւ առաջ մենք կտրում ենք 5 անդամ, ամեն 2 տարի մեկ ընտրություն կա մեր քաղաքում։ Երկու տարի մեկ օրինակ այս անգամ ընտրեցինք 3 հոգի, մյուս ցուցանը գտնի 2 հոգին, որոնք պետք է վերընտրվեն։ Ընտրվելու ժամանակ եւ ծառայելու ժամանակ բոլոր անդամները հավասար են նաեւ քաղաքապետի հետ։ Գլեների քաղաքապետը ավելնորդ ուժ չունի, ինչպես Երևանում է, այլ բոլոր որոշումների համար կարևոր է 3 քվե, եթե խոսում ենք լենդի եւ որի մասին 4 քվե է պետք։ Քաղաքապետը այդ տարին, որ մենք ենք ընտրում որպես խորհուրդ, այդ տարին տարվում է քաղաքի խոսնակը եւ արում է ժողովները։ Միայն այդ տարվա Աշխատակազմը ամբողջովին նաեւ կարող եմ ասել, որ քաղաքային խորհուրդը չի ղեկավարելու աշխատակազմին, այլ ունենք city manager, մենք աշխատանք ենք ընդունում city manager-ին եւ քաղաքի բանին եւ city manager-ն է, որ ղեկավարում է առօրյա աշխատանքը եւ ամբողջ աշխատակազմին։ Իսկ քվեարկության ժամանակ հաճախ է լինում, որ անհամաձայնություն լինի եւ հացը երկար ձգվի։ Այո։ Բայց կարծում եմ ամենալավ բանն է դիմոկրասիայի համար։ Շատ հարցերի շուրջ կա, որ 5-0 ենք, բայց նաև կարող եմ ասել, որ դեպքեր է եղել, որ մի հարցը կարող է 3, 4, 5 տարի տևի, որ առաջ գնա, որտեղ քվեն չկա կամ նոր information է գալիս, եւ իհարկե նայած ինչպես է քո նիստը կազմված։ Մի քանի տարի է արդեն շատ մեծ տարբերություններ էր մեր հենց նիստի ժամանակ, որ երբ որ դա դառնում է political, դժվար է աշխատանքը առաջ տանել, որտեվ նայած ով է տրված եւ ինչ նպատակներով եւ ինչ է ինձ priority-ին կողմ է մտնում որտեղ հենց նիստի։ Ինչպիսի խոշոր նախաձեռնություններ կան, որոնք պատրաստում եք իրականացնել այս շրջանում։ Կարող եմ ասել, որ ծրագրերը նոր չեն, որտեղ վերջի 4 տարին դրանց համար պայքարել եմ, իսկ շատ դանդաղ է process այստեղի, որը իմ համար շատ frustrating է, որտեղ ես ինքս բազմության միջև ընտրվելը ընտրապետքար վարող եմ եղել, կամպանիա վարող եմ եղել եւ դա շատ տարբեր մթնոլորտ է, ամեն ինչ շատ արագ է եւ քաղաքականությունը շատ դանդաղ է, սեմ նոմար այդ դանդաղ փոխելը նաեւ կարեւոր է։ Կարող եմ ասել լինելով պատմության մեջ 7-րդ կինը եւ առաջի հայ կինը, առաջի իմիգրանտ կինը իմ համար եւ նաեւ հիմա լինել միակ նաեւ կինը լիստին իմ համար առաջի կարգում իմ պարտականության մեջ մտնում է նաեւ ինչպես են հզորացում ծրագրեր կանանց եւ աղջիկների համար։ Շատ են խոսում, որ օրինակ Ամերիկան տարբեր է ուրիշ քաղաքներից, երկրներից, ես համաձայն չեմ, որտեվ դա երբ նայում ես պատմությանը, ցույց է տալիս, որ այն խտրականությունը, որ կա տարբեր երկրներում, կա նաեւ Ամերիկայում եւ կա մեկ քաղաքում։ Ինձ համար նաեւ կարեւոր է ոչ թե միայն աթոռ վերցնելը եւ այդ նիստի անդամ դառնալը, այլ ինչպես ես ներկայացնում քեզ եւ ինչպես ես հույս տալիս ապագա generation-ի կանանց եւ աղջիկներին, որ երբ որ հետ եմ նայում վերջի 4 տարին, մի պահ կա վերտրվելուց առաջ, երբ որ թվերը նոր պետք է դուրս գան, որ տեսնես հաղթել ես թե ոչ, կարող եմ ասեմ այդ պահի մասը շատ կարևոր մարդու համար, որտեղ երբ որ հետ եմ նայում անցած 4 տարին, պահ չի եղել, որ ես ինքս ինձի եւ իմ մտածելակերպին, իմ խոստումներին եւ իմ հավատքից հեռու եմ մնացել կամ սուս եմ մնացել եւ կարծում եմ շատ ժամանակ մանավանդ երբ որ միակ կինն ես
եւ ուժեղ ես միտքդ արտահայտում ես դրա հետ նաեւ գալիս է որ եթե ավելի հանգիստանես ամեն ինչ շասես ավելի առաջ կգնաս եւ ես դրա բանվածային չեմ մենք ունենք շատ կարճ ժամանակ չես իմանում կյանքը ինչ է դա նրա փոփոխությունների եւ այո եւ երբեք չեմ ուզում հետ նայեմ եւ ասեմ ափսոս ես մի հարցը առաջ չտարա իմ համար փոքր բիզնեսները մեր ընտանիքներն են so economic development-ը եւ տնտեսության մեր իրավիճակը առաջի կարգում է նաեւ եւ կարող եմ նաեւ ասել որ դրանից վրա մի հատ sign կա it's as fun as good որտեւ ես շատ մեծ proponent եմ ուրախ եւ զվարճ արիտների եւ այգիների կալաշտարածքների համար մեկ քաղաքում իմ համար թե դա լինի մի օր վարտավար է կազմակերպում կամ կոնցերտ են կազմակերպում այդ բոլորը ոչ թե մենակ լավ արիտներ են որը նաեւ օգնում են մեր փոքր բիզնեսներին որտեւ եթե մեկ գալիս է կոնցերտի մնում է հաց է ուտում կոֆե խմում այլ նաեւ այդպես է դու ստեղծում առողջ համայնք եւ առողջ քաղաք մանավանդ այդ բահերին որ ժողովուրդը դժվարանում է ֆինանսական վիճակի հիմա լավ չի կարծում եմ մենք նաև պարտականություն ունենք ստեղծել արիքներ որ մարդիկ կարողանան իրենց երեխաների եւ ընտանիքների հետ գնան եւ զվարճավորակ անցկացնեն առանց գումար ծախսել ես որքան տեղյակ եմ դուք 10 տարեկան եք եղել այո եք այստեղ եւ որպես ներգաղթյալ ինչպիսի դժվարությունների եք բախվել քաղաքական հասարակական կյանք մուտք գործելու ճանապարհին հեշտ է ինտեգրվել միջավայրին ամերիկյան միջավայրին like ճիշտն ասեմ ես երբ որ հետ եմ նայում չեմ մտածում որ դժվար է եղել բայց դա կարծում եմ նաև որպես մարդ ինչպես եմ ամեն ինչը process ան մենք մեր ընտանիքում իրավունք ունենք ասենք որ մենք մի բան չենք կարող անել եւ time I think իմ մտքի մեջ շատ մնացել է օրինակ papayin եթե գնանք ասենք այսի չեմ կարող անել ինքը հենց փոքր ժամանակվանից կասեր որ չենք ասում դա այլընտրանքիում ասում ենք չեմ կարող անել երբ որ դու ասում ես չեմ կարող ապա տեղ կա սովորելու եւ կարծում թե դա լինի մենք տեղափոխել Ամերիկա ամենը ժամանակ անգլերեն չի իմանում ոչ մեկ մի չեմ ճանաչում այդ ոչ մի պահը դժվար չի եղել just կամար միշտ եղել է goal եւ հասնել այդ goal-ին եթե անձնական ենք ասում ես այդ ձև եմ մտածում բայց երբ որ խոսում ենք մեր համայնքի մեր հայ համայնքին ուժը ձեռք բերելու այս քաղաքում դա եղել է շատ դժվար երկար պայքար եւ կարող եմ նաեւ ասել իհարկե բարների ընթացքում մեր համայնքի քանակը մեծացել է այս քաղաքում եւ նրանք որոնք վերջի հենց 10 տարին են եկել եւ ապրում ստեղ չեն պատկերացնում ինչքան տարբեր քաղաք են իրենք եկել եւ դա կարող եմ ասեմ եթե քայլեք մեր քաղաքապետարանում այսօր կտեսնեք որ ամեն department-ում կա տարբեր պաշտոնների հայ աշխատողներ ինչպես է փոխանցի դեմքը այս ընթացքում դա սկսում էր 99 թվին որ պարոն Ռաֆի Մանուկյանը իր տեխնացիոնը դրեց մենք հազարավոր հայ արձանագրեցինք քվեարկելու եւ առաջին անգամ կարողացանք ընտրենք հայ ներկայացուցիչ հայ քվեով որը շատ տարբեր է Larry Zarian-ը առաջինն է եղել բայց նա հայ քվեով չի ընտրվել այդ ընտրապայքարը ժամանակ տարավ նաեւ ոչ թե մենակ առաջինը այլ ճանապարհը որ դրանից հետո էլ ընտրապայքարները արձանագրեցինք ժամանակ հայրատի տնօրենն է ես ստեղծեցինք հայոց ծրագիրը երկու տարվա մեջ արձանագրեցինք մոտ 50,000 հայ մենակ LA County-ում որ մասնակցի ընտրություններին եւ հատուկ տեղամասներում որպեսզի կարողանանք մենք մեր ցայնի ունենանք ոչ թե մենակ Glendale քաղաքում այլ Los Angeles-ում եւ այլ տարբեր նահանգի եւ federal level-ի մասշտաբի վրա այդ ամեն ինչը ծրագրած է եղել կարող եմ ասեմ առաջական վայստեղ եք խոսել եմ 16 տարեկան եմ եղել որտեղ մեկ հատ սպիտակ կին կար որ ամեն 3 շաբթի դալիս են դիստի ժամանակ ասում են հայերը պետք է գնան որտեղից եկել են
ես էլ բարկացել եի դա չի վերիկացել Որոշել եք այո ես նույն փորոյի վրա so եւ երբ որ խոսում եմ օրինակ կանանց մասին աղջիկների մասին իմ համար նույնն է ներկայացյալ ընտանիքների համար որտեվ ինքս լինելով այդ ընտանիքից նաեւ գիտեմ որ քաղաքական կառույցները naturally սակած չեն այդպիսի որ information-ը եւ ծրագրերը հասանելի լինեն շոկոբտին so կարող եմ նաեւ ասել իմ առաջի կետում նաեւ եղել է որ ինչ ծրագիր ստեղծում ենք ինչ information դուրս եք գրում նաեւ դուրս գրեք գոնե 5 լեզվով եթե օրինակ հիմա մեր կայքեջը գնանք մեր social media-ն կարող եմ ասեմ որ բակորը նետի իմ աշխատանքի եւ ամեն երեքշաբթի բողոքելու բաժարն է եղել որ հիմա այդ մոտ փոխվել է որպեսզի ավելի հասանելի լինի թե այո որտեղ տեղեկատվությունը գիտեք հրդեհների ժամանակ ես քաղաքապետն էի եւ որ հրդեհները սկսեց աշխատակազմին ժամանակ ասեցի ինչ տարածում ենք բոլոր լեզուներով որտեվ սա կյանքի կամ մահի տարբերության մասին ենք խոսում եւ կարող եմ ասել դրանից 2.5-3 տարի առաջ որ շարունակ պայքարում էի այս թարգմանելու process-ը մի անգամ լինում էր մի անգամ չէ լինում պետք է իշեցներ եւ երբ որ հրդեհները վերջացավ արիք եղավ նաեւ խոսելու որ եթե մենք այդպեսի չանենք ապա մեր քաղաքը չէ կարող մնալ հանգիստ եւ ապահով որտեվ եթե քո ժողովուրդը չի հասկանում դու ինչ ես խնդրում իրանից այդ պահինիկը մնա տունը կամ գնա կամ ինչ է պետք որ ինքը հանգիստ լինի դու չես ղեկավարում քո քաղաքը այլ գլեմբելը ունի 54%-ից ավել ներկայացյալ բնակիչներ եւ քայրի թիվը այս պահին որքան է բրենդելում հայերի թիվը վստահը չեն կարող ասել որտեվ Ամերիկայում census-ը հայկական checkbox չունի միշտ ասել եք որ քաղաքի 40%-ն է որ հայ բայց դա հաստատված թիվ չէ ըստ ես աճում է ցուցանիշը թե նվազել է փոխվում է կարող եմ ասել հետաքրքիր է որտեղ որ քաղաքայրում ես զգում ես որ դեռ հայ համայնքը շատ մեծ ներդրում ունի եւ ստեղը բնակում բայց նաեւ կարող եմ ասել ես այն մարկած հետ որ դպրոց եմ գնացել որտեղ գները հանգացել եք լնդելում տեսնում եմ որ իրենք տեղափոխվում են Սավանթահանգա, Սանակբրիդը եւ այլ քաղաքներ որոնք ավելի մաչելի տնայդ մանավանդ ջահել ընտանիքները դժվարանն են ստեղծում հատնան ես ինքս դրանից մեկն եմ ինչու է հանգացել բրենդելում կյանքը մարդիկ կարող են ասեն դա մեր պատճառով է երբ որ լինում ես դու ամենաապահով քաղաքներից մեկը ամենամաքուր քաղաքներից մեկը ապա դա պատճառ է դառնում որ ավելի շատ մարդ է ուզում գա եւ բնակի քո քաղաքում չունես այդքան տուն չունես այդքան բնակարան so դրա հետ մի ժամանակ գալիս է ինչպես է ստեղծում ու մենք կոչում ենք like medium housing որը ավելի փոքր տուն է կամ քանդոներ որը օրինակ ես ունեմ բայց ոչ չեմ կա single family home չունեմ բայց նաև առիթ է տալի որ մենք տեսնենք ինչպես ենք մշակում ծրագրեր որպեսզի այն մարդիկ որոնք ոնը մեր քաղաքում են մեծացել եւ ստեղ դպրոց գնացել կարողանան շարունակել ապրել մեր քաղաքում կարող եմ ասել նաև վերջի 4 տարվա մեջ մենք պատմական թվով մաճելի բնակարաններ ենք կառուցել որպես քաղաքայքորդ եւ քաղաքապետարանն է ստեղծել Կալիֆոռնիայում ամենամեծ թվով եւ բնակարանաշինական ծրագիրում ավերաբերվել ով օգտվեց դրան մեծ քանակը գնում է մեծահասակներին կարող եմ ասել իր ծրագրերից մեկը նաև այն էր որ միայն մեծահասակներին չգնա որտեղ ինքնանք առանձին խումբ են որը պետք է մեկ հեկտանեք այդ երբ որ նայում ենք նրանք որոնք օրինակ համասարան նոր են ավարտել կամ young professional են իրենք աշխատում են ունեն երկու հատ աշխատանք բայց
տանգինը վարձայքան տանգ է, որ իրենք մենակ չեն կարողանում վարձել։ So նա կարող եմ ասել, որ մենք մեր Pioneer project-ը ծր առաջի ծրագրերից մեկն էր, որ ինքը հիմա ունի 340 բնակարան, 340-ից 92-ը մեծահասակներին է, մնացածը տրամադրում է նայած քո income level-ի ինչքան է, so սկսում եմ այն մարկանցից, որոնք 50,000 են, all the way to 100,000։ Եվ նաև կարող եմ ասել, որ շատ ժամանակ որ այդ 100,000-ի թիպը ասում եմ, մանավանդ մեծահասակները բարկացած են խոսում, որ ինչ թվերի մասն ես խոսում, այդ մարդիկ օգնության կարիք չունեն։ Ես կասեի, որ հակառակը, որ այն մարդիկ, որոնք 60,000-ից մոտ 20,000 են ստանում, իրանք ամենավտանգավոր bracket-ի մեջ են ընկնում, որտեղ իրենք ոչ մի ուրիշ օգնություն, որևէ մի կառույցից չեն ստանում, insurance-ի օգնություն չեն ստանում, medical, Medicare չեն ստանում, իրաց երեխաների համար, դպրոցի համալսարանի համար ոչ մի գումար չեն ստանում, ուտելիքի օգնություն չեն ստանում, utility չեն ստանում, so եթե հանկարծ մի փոքր դեպ պատահի այդ մարդուն կամ այդ ընտանիքին, cycle-ը սկսում է դեպի homelessness, հենց ամենասովորական բժշկի բիլը կամ միշտ կասեմ, որ նա մեքենան transmission-ի պրոբլեմ ունի կամ ինչ-որ կարող ես համալես փոքր գումարի տարբերություն, բայց այդ ընտանիքները ապրում են paycheck to paycheck։ Կին ներգաղթյալները բախվում են այստեղ կրկնակի մարտահրավերների, թե երեխաների խնամքի հետ կապված, թե աշխատանքի, սպես իրավունքի եւ այլն։ Ինչպիսի ծրագրեր կան կին ներգաղթյալների զարգացման համար։ Ոչ թե միայն ներգաղթյալ, կարող եմ ասել, ծրագրեր, շատ մեծ ծրագրեր ունենք տանեկան բռնության հետ կապված։ Իմ համար դա էքսելպից մոտիկ topic է, եւ մեր քաղաքում այդ հարցով ունենք շատ մեծ պրոբլեմ։ Եվ կարծում եմ մեր պրոբլեմը ավելի մեծ է, քան թե թվերը ցույց տալիս, որտեղ նաև գիտենք, որ ներգաղթյալ ընտանիքները նայած որտեղից են գալիս, եւ նաև չեն հայտնում ոստիկանությանը, դա վերջի տեղն է, որ կարող են գնալ։ Կարող եմ ասել, որ վերջի օրինակ հենց տարիների ընթացքում ամեն տարի այդ թիվը բարձրացել է, վերջի տարին մեր ոստիկանությունը ստացել է 635 հատ սանկ ընտանեկան բռնության համար, որը շատ չնչին թիվ է, վախենալի թիվ է, բայց չնչին թիվ է, որտեղ եթե Պոն քաղաքում 54%-ից ավելը այլ երկրում են ծնվել, ապա դու ավելի մեծ պրոբլեմ ունես այդ area-ում։ Ասեմ դրա մեջ նաև մտնում են մեր ոստիկանապետի հետ վերջի անգամ այս հարցի շուրջ խոսեցինք, նաև ասում էր, որ մանավանդ նրանք, որոնք ներգաղթյալ են կամ ամուսինը ստեղից է կամ ամուսինի ընտանիքը ստեղից է, բայց կինը ուրիշ երկրից է եկել, մանավանդ Հայաստանից է եկել կամ Ռուսաստանից, այդ trend-ը տեսնում են, կանանց պասպորտը վերցնում են այդ նարեկան բռնության ժամանակ։ Կինը չի իմանում, որ ինքը կարող է հանգիստ գնալ նոր պասպորտ վերցնի, չի իմանում, որ ինչ օգնություններ կան, որ ինքը պետք չի այդ ընտանիքում մնա, այդ ոլորտում մնա, so ես կարծում եմ դա երբ մենք խոսում ենք ապահովության մասին, եւ մեր քաղաքը միշտ like ներկայացնում ենք որպես ամենաանպակող քաղաքը, ես դրա մեջ նաև փորձում եմ միշտ խոսակցություն մտցնել ընտանեկան բնության հարցը, որտեղ դա առաջի կետում ապահովության հարց է, եւ դա միայն ոչ թե S generation-ի ապահովությունն է, այլ նաև ինչ ազդեցություն է դա ունենում երեխաների վրա եւ future generation-ների այդ բանիկի կառուցման եւ հարաբերությունների վրա։ Կարող եմ ասել, որ ամեն ձևով թե դա տուն, legal assistance, ուտելիք աշխատանք գտնելը, երեխային բահելը, therapy, ամեն ձևով օգնությունը կա դրա շուրջ, հատուկ ծրագրեր չկա ներգաղթյալների համար, կա կանանց համար, կա կանայք, որոնք երեխաներով են, նաև ունենք օրինակ թաքուն տներ, որը քաղաքապետարանինն է, մենք ենք գումարը մուծում այդ տների, բայց ոչ մեկ չգիտի այդ տները որտեղ են, so նայած
ինչ վիճակի մեջ Ինչի վարդություն այո։ So service-ները կան նաև ասեմ որովհետև Հայաստանի մասին ենք խոսում փույսով եմ որ Քվեքստանամ որտեղ ուզում եմ SafeUI app-ը բերել գլենդել անցած տարի ներկայացրել է որ գումար տրամադրենք որ տեսնենք ինչպես է որտեղ այդպիսի app-ը մեզ համար շատ կարևոր կլինի որտեղ եթե տեսնենք մարդիկ օգտագործում են information control-ու համար ապա ավելի հեշտ է մեզ համար ծրագրեր ստեղծել հատուկ այն բաների համար, որոնք մարդիկ information-ը կտրում։ Վերջին շրջանում նկատվում է նորեկների հոսք նաև պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմի մեջ, եւ ինչպիսի ծրագրեր կան նաև այդ նորեկների ինտեգրման աջակցության համար, որպես ինտեգրվեն համայնքի եւ նրանք, որոնք ունենում են դժվարություններ, հենց իրավական խնդիրներ, որտեղ այսօր բավականին բարդացել է, որքանով տեղյակ եմ, հենց ամերիկյան օրենսդրությունները ֆստացված պետական քաղաքականությունն է նաև միգրանտների հանդեպ ֆստացված, ինչպիսի խնդիրների են բախվում այդ նորեկները, խոսքը վերաբերում է վերջին 3 տարիների ընթացքում, հա, ժամանածների։ Կարող եմ ասել մեր այս immigration-ի հարցը շատ մեծ ազդեցություն ունեցել մեր քաղաքի վրա։ Ամեն օր անավանդ նոր բուր է դուրս գալի Վաշինգտոնից եւ զգում եմ որ մեր ժողովուրդը քաղաքի որ վախի մեջ է ապրում պահեր կան որ ավելի շատ էր դա եւ դա տեսնում ես նաեւ ազդեցություն է ունենում փոքր բիզնեսների վրա քո քաղաքի վրա քո տնտեսության վրա գիտեմ մի period կար որ մարդիկ ռեստորան չեն գնում մաս կդրեին չեն գնում ու մեր փոքր բիզնեսներն էլ նաև դժվարանում են իրենց աշխատավորներին աշխատանքի բերել չեն իջոր չերզմիններ աշխատել ինչպես գիտեք քաղաքապետարանը local level-ի ոչ մի ազդեցություն չի կարող ունենա federal level-ի immigration-ի վրա բայց մեր ոստիկանությունը ինչպես է զբաղվում այդ հարցով նաև կարևոր է եւ հբարտ եմ ասելու որ հետ մեր ոստիկանապետարստականն է եւ ասելու որ մենք իմիգրանտի քաղաք ենք եւ ոչ մի ձևով մեր ոստիկանությունը ոչ օգնում է ոչ information է տալիս federal government-ին ինչ որ կապված է ներգաղթյալներին նաև ունենք Այսինքն ներեցեք հայրը կարող են հանգիստ լինել որ ոստիկանության կողմից երբեք ես շատ եմ information դրա հարցով որտեղ գիտեմ որ այս պահերին մարդիկ նաև վախենում են եթե դեպքա պատահում ոստիկանությանը զանգեն մեր ոստիկանությունը ոչ մի կապ չունի immigration-ի հետ իրենք չեն ստուգում իրենք չեն տեղեկացնում այսին մենք մեր jail-ը առաջ contract ունենք IC հետ երբ որ այս immigration-ի հարցերը առաջ եկան մենք այդ այս contract-ը cancel արեցինք so եւ ճիշտն ասեմ մի քիչ երկար տևեց այդ process-ը որտեվ մենք նաեւ մտաբոք էինք որտեվ ոչ թե մենք ուզում ենք IC հետ աշխատենք երկու բան կար նախ եւ առաջ չենք ուզում որ Trump administration մեր քաղաքի ինչ որ օրինակ սարքի որ դին գահատկություն ունի դա անելու վերջի բանը որ կուզեի որ դու լավ բան անես բայց այդ լավ բանի պատճառով ինչ որ target դառնա ու մենք ունենալով մեծ ներկապիտալ թվով բնակիչներ it was an issue բայց բահը նաև եկել է այնտեղի որ մանավանդ այդ պահում մարդիկ սնունդ չեն ստանում չեն կարողանում իրենց իրավաբաններին կապնվեն եւ եթե մնային մեր jail-ը գոնե գիտենք որ մեր եւ որտեղ if մեր jail-ում են ապա մեր ոստիկանությունն է այդ բահին արդեն իրենց պահում so making sure medical-ը making sure like ուտելիք են տալիս իրավաբանի հետ են խոսում so բայց 90 հատ անփոխեն կաստը so at նաև ոգեպես like մենք պատրաստ չենք որ մենք չենք ուզում իրենց հետ աշխատենք եւ չենք ուզում even though մեր հարած ավելի լավ էր երևի այդ մարդկանց համար որ մակարծակ եկել է like բելեյդենս blender or դաշում մեր համար like ավելի կարևոր է ու մենք ոչ մի կան չունենանք այսի հետ Եվ Տիկին Ասատրյան ինձ հետաքրքրում է հայ համայնքին վերաբերող հարցերը որն է ամենասուր խնդիրը այս պահին որ հուզում է հայ համայնքին եւ ինչ լուծումներ եք առաջարկում դուք
հայարանը չփածում դարգալ է որ մի ուրիշ համայնքից մեր բոլոր բնակիչներն են կարծում մեկ մենք որպես համայնք կարծում ենք մեր խնդիրները տարբեր են բայց դու տեսնում ես որ բոլորս նույնն ենք բոլորը դժվարանում են բայր կա հորվիսի ջրի գումարմուծեն ուզում են ապահով քաղաք կարող եմ ասել քշելը շատ մեծ խնդրեմ է մեր քաղաքում Երթևեկությունը հարակ քշելը կանոնը չհետևելը եթե ասեի բացի մարդկանց ֆինանսի խնդրեմը որը իմ համար շատ դամքի չէ երկրորդ դրան մեր ապահովությունը եւ ինչպես են մարդիկ քշում այս քաղաքում եւ բահեր է եղել որ նաեւ մտածել եմ որ այրոստիկարությանը վերցնեմ տանեմ Հայաստան որտեղ շատ ուտար գալիս է Հայաստանից որ իրենք մեկ հատ maybe Հայաստանը տեսնեն որ հասկանան որ ինչպես ենք մենք ծրագրեր ստեղծում որտեղ օրվա վերջում ոչ թե մենակ տիկետի մասին չի կամ insurance-ի գումարի մասին չի ամենամեծ թիվը որ մարդիկ ուդում են մեքենայի տակ կամ մահանում են մետադիկներն ու պաբիլներն են որտեղ իրենք հակություն չունեն նայեն անցնելուց առաջ եւ մեր ժողովուրդը հակություն ունի արագ քշելու եւ կարողը չհետևելու ամենաշատ email-ը եթե ստանում են ծնողներից որոնք վախենում են իրենց փոքր երեխաների հետ քայլեն եւ դուրս գան սպասնելու մեկ քաղաքում եւ դա իմ համար անընդունելի է խոսենք քաղաքի զարգացման հեռանկարներից տեխնոլոգիական առումով ինչպիսի հնարավորություն կա մենք ապրում ենք 21-րդ դարում արհեստական բանականության դարում եւ ինչպես եք ներմուծել որ պրոֆեսիա ավելի հեշտացնի ձեր քաղաքի կյանքը տեխնոլոգիաները եւ ինչպիսի պոտենցիալ ունի Glendale այդ առումով So Glendale-ը յուրահատուկ քաղաք է որտեղ մենք ամբողջ LA County-ի մեջտեղն ենք եւ եթե դու ճիշտ կապցես քաղաքը դու կարող ես դառնալ epicenter եւ կտեսնես որ եթե նիստ նայես կտեսնես որ այդ պայքարն է հինի եւ նորի որտեղ ամեն անգամ երբ որ դու նոր բան ես ուզում ներկայացնես մի խումբ ժողովուրդ ովքեր է կանգնում բոլորը ուզում են ոչ մեկ չի ուզում իր տան մոտ կարող եմ ասել իմ քաղաքապետ լինելու ժամանակ ոստիկանությանը մենք հիմա յուրահատուկ real-time intelligence center-ում ենք բացեցինք որը ամբողջ քաղաքը կամերաներով կարող են նայեն եւ դա ոչ թե միայն լավ է որտեղ դու կարող ես կողին շատ հեշտ բռնես եւ անվտանգության հետ կապված դու ավելի պատրաստ ես միջև հասնես տեղը so եթե առաջ մեկը ոստիկանությունների զանգում եւ ոստիկան պետք է հասներ այդ տեսներ ատրճանակ կա թե ոչ միջև հասնելը իրենք արդեն կամերայով նայում են մեր մարդու կերպարը տեսնում են ատրճանակ է թե ոչ Իսկ հնարավորություններ շատ քաղաքներում կա թե մենք so մյուս քաղաքը որ ուներ բայց այդքան լավ է ինչքան մերը Beverly Hills-ներ so as վերջի երկու տարվա ընթացքում անդկարադելի քանակով քաղաքներ ամբողջ Ամերիկայից ոստիկանությունը գալիս է մեր station-ը նայեն որպեսզի իրենք էլ կիման նույն ձևի տեխնոլոգիան օգտագործել իրենց քաղաքներում կարող եմ նաև ասել որ maybe տարիքի հետ էլ կա տարբերություն բայց internal system-ն էլ լան շատ հին քաղաքի վերջի տարվա ընթացքում նաև օրինակ գիտեմ որ Երևանը հիմա այս պահին նայում է մենք փոխեցինք մեր permit-ը որ վերանորոգում ես բունը կամ շինարարության համար էլ չես գալիս թղթով տանցնում այլ ամեն ինչը տայմային է Շնորհակալ եմ բովանդակալից հացազրույցի համար եւ ձեր հարկի տակ ընդունելու համար Շնորհակալություն